Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Մոսկվայի Կարմիր հրապարակում տեղի է ունենում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 80-ամյակին նվիրված զորահանդես, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս։ Ռուսաստանի Դաշնության նախագահի աշխատակազմի կողմից հրավեր էր ստացել մասնակցելու նաև Մայր Հայաստան շարժումը, և մենք սիրով ընդունել ենք այդ հրավերը։ Ցավով պետք է նշեմ, որ մայիսի 9-ը մասամբ է տոնական դարձել մեզ համար, որովհետև մեր եռատոնը դավաճանաբար գողացվեց, խլվեց մեզանից, բայց մենք պետք է մեր մեջ ուժ, կամք և վճռականություն գտնենք, որպեսզի կարողանանք նոր հաղթանակներ ունենալ։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը ունի այդ ներուժը և ներքին ու արտաքին նոր ֆաշիզմը հաղթահարելու համար բոլոր հնարավորություններն ունի։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս մայիսի 9-ին տարած հաղթանակի կապակցությամբ, մեր պապերի տարած հաղթանակի կապակցությամբ և նոր հաղթանակներ եմ մաղթում հայ ժողովրդին։